Հայաստանի վարչապետը աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չի։ Ժողովրդին վրա հույս չդնեք։ Լավ, Նիկոլ էֆենդի։ Իսկ Բաքվի շիրակցի գերիները, որ 4 տարի է գերության մեջ են, իսկ գերիների ծնողները, նրանք ում վրա հույս դնեն։ Ալիևի, Նիկոլ էֆենդի, քեզ վրա կարող են հույս դնել միայն թուրքերն ու ադրբեջանցիները, նրանց թերևս երբեք հուսախաբ չես արել, նվեր ես իրենց համար։ Ցավոք, քեզ վրա հույս չի կարող դնել ոչ միայն Սփյուռքը, այլև Հայաստանի հայերս։ Հայաստանի առաջնորդը պարտավոր է պատասխանատվություն վերցնել ողջ հայության համար, Ֆրանսիայից մինչև ԱՄՆ ու Ռուսաստանից մինչև Թուրքիա, աշխարհի բոլոր ծայրերում։ Ու հենց դա է հայոց պետականության առաջնորդի առաքելությունը։ Հայ ազգը սպասում է այդ առաքելությունը ստանձնելու պատրաստ առաջնորդի, ու նա թերևս անպայման կստանա այդ առաջնորդին։ Իսկ դու, Նիկոլ էֆենդի, հայտնվելու ես պատմության ամենատխրահռչակ էջերին։